Karşılinir, gazanır, olur dırnerum, olur antkerum, bahak güderim. Anitsvik! Jose Ishan. Jose Okis. Morki Chikma Tetevis. Sabit, uren zavak neres? Uren tagakas sabit. İnçün neres çes berer? Mute. Zavak neres parken ujam ne? Gına. Gına bat zavak ohin nere. Şapiknere, kapuç şapiknere dir. Hangıstatsir işan, hangıstatsir. Kangıstana, şutav kangıstana. Bac nakpet ketesine mayın marte vore. Amusime spanet, zavatneris mortel tava. Kuzem tesnere, kuzem naylaç geru horka. Պետք է որ տեսնեմ, պետք է որ տեսնեմ ու հետո կհանգստանամ։ Օրմը կհանգստանանք ամենքս։ Օրմա, երկու քայլի աստեղից մինչև կարծ, ծայրը, ոստույնը և անոնց հետ եմ ընդմիշտ։ Մի մտածեր Իշխանուհի, մի մտածեր։ Երկու քայլի աստեղից մինչև Պարիզը։ Չեմ ուշանա զավակներս, չեմ ուշաներ, ձեզի չեմ ձգեր մենակ, ինձի հիմա կյանքի ինգապողը մեր քար, նայվացքն է, մեկ կարջ նայվացքն է, չեմ ուշաներ, մեկ կարջ նայվացքն է. Չեմ առաջ այլևս բոլորի մողերս են, իմ շեներս, իմ վերթերս, բոլորի ձերքիս մեջ, բոլորը կպատկանի կես ունի տիրոչը։ Դավրոսի այս ամուր կտորը ծծված հույներու եվի գոյնայի սերջուկներուն լատիններու զարմանքին ու իրենց թուքը կուլ տվող ախուրժակներուն մեջտեղը։ Ող մոտենա տեսնեմ, ով է մոտենալու։
Տիկին։ Գուամուսին ուղիղ 4 ամիս չարչրեց ինձի։ Քաջեր ու դիմադրեց քաջի պես, մինչև իր վերթը գրավեցի։ Սուտ է։ Դու չգրավեցիր իր վերթը։ Դու դավեցիր, դու խապեցիր։ Այս մարդը, որ հիմա կեցած է դեմը, այս մարդն էր, որ օրը եկավ մեր տուն, խեղճ, զարկավ մեր դուռը, ամուսինս ընդունեց իրեն իր փոքր եղբորը պես, այս մարդն էր, որ օրը այսօր մեր հացը տվավ գետնովը, Վերթիս գրավումը քո ձեռքի գործը չէ, դու ինչու կհպարտանաս։ Անմեղ զավակներուս մորթել տալը այդ քո ձեռքի գործն է, ատորով կրնես հպարտանալ։ Այս Վերթի իմ կալվածներուս մեջ տեղը ցցված սրբուշն էր ապիս մեջ խրված, պետք է հանեի։ Լյադի այս ամուր կերծը պետք է իմ ասել լա և ընդմիշտ։ Եվ ատոր համար պետ չէ, որ մեն այս Վերթի վերա որև է ուրիշ պահանջ, որև է ուրիշ ժառանգ, ասկե ետք այս Վերթի իմս է և իմ միակ ժառանգը, իմ զավակներս։ Դու զավակ ունես։ Այո, Տիկին, երկու տղա։ Երկու տղա։ Այո, Տիկին, երկու տղա։ Երկուքն էլ ահակեցած են դեմդ։ Ասում կրծերը, ան էր, որ այսօր առաջինը ներս խոյացավ Հուբերթի դռնեն։ Ապրիս ատում, հայրդ գոյեք ես մեր, աչկերս գորությամ կհետև էին խիզախ արշավիտ, ասալ իմ մեծ տղաս։ Տիկինը թող նկատե, որ հայրս գովասենք չունի ինձի համար, ես քո Վերթի դռներին ներս չեմ խոյացել մեր քսուրը ձեռքիս, և ոչինչ չեմ արել, որ կանդեմ արյունեմ քո բույնը։ Ես խնայեցի քո առնությունդ և ոչ ինչսի լավ եք հիշունալ, ինքդ խնայես քեզ ու լրես։ Ես քեզ մի այդքան խնդրել եմ, հայր, որ չբերես ինձի ոչ քո կռվին, ոչ էլ քո հաղթանակին։ Ոչ, հիմա այլունս պիտի քալե ինք ճամպես։ Թող իշխան, մի զայրանար, ամեն բնամրություն մեկ չէ, անալ կգա քո ճամպետ, երթանք իշխան։ Իսկ ույ։ Եթե ասկնաս Տիկին, որ կեզ այլևս այս Վերթին մեջ թողնելու հնարավորություն չունեմ, ուր կուզեիր, որ փոխադրեմ քեզի և ինչպես կուզեիր, որ վարվիմ քեզ հետ։ Ասե ինքդ, ինչպես վարվիմ քեզի հետ։ Խոսե Տիկին, մի քաշվե։ Միայն մեկ ցանկություն ունեմ։ Խոսե։ Ազատվել քո ներկայություն հետ։ Սակայն իշխանը շատ ողորմած եղավ քեզի հետ։ Այդպես, ուզեիր ինձի բզիկ-բզիկ ընես, չէ, ուն է տես շուներուն առաջի իպրև գիրակուր։ Ինձին այլ, ինձի սեր էին, որ դուն գեղեցիկ ես, և չէ ինձ ստաց,
Այս այն ինչ-որ կվարվի իմի կու աչկերուտ խորքը վեր է իմ բոլոր տեսած ես, ունայվացքըտ, դեմքըտ, մարմինըտ, կու ամբողջ էությունըտ կզգամ, ատելության լարված նետ նեղողված կրծքիս։ Նում գրիվը կսիրես, աղեք կսիրեմ եսալ և կնդում իմ կո հրավերը։ Ուզեմ մոտեն ճանչնամ քեզի։ Կամ սարական իշխան։ Իրավքս այս կինը։ Շատ մեծ էր ինձ իրա ծառայությունըդ։ Այս բերթեի շրջակայքովը կհանձնեմ քու վարչությանըդ ու քու խնամքիդ։ Դեր երիտասարդ ես և ամոտ չէ, որ կունոր պաշտոնի թե զույքմը խրադնեմ ձերքըդ։ Երբեք չնեղես գյուղացին, ան է, որ կոտա մեզի մեր հացն ու մեր զինվորը։ Իսկ ստրադիր պաշտոնյաներուտ անդեպ երբեք չմորանաս կանոնը, ապրեինքըդ ինչպես պետք է, բայց ապրուստուր և ուրիշի։ Իսկ հիմա երթանք վերջին հրանգները տալու։ Երկու կտրիչ զավակ ունի։ Հատեր դու պրգեմ չի, հատեր համար դու լաս մեզի պահապը։ Մին էր իշխանումի, մին էր այդ անմիտ կայլ, մին էր։ Սող որ տեսնիմ, զավակ ունի։ Երկու զավակ ունի։ Անիցվի ինքնալ իր զավակներնը, թող այս խելագար կայլը, ինչ հոգուտ, ինչ ու նետվիս, ինչ ու մերնիս։ Մերնիմ, ով սավ կեզ յայկին, չլսեց իր զավակ ունի, մինչև չմերնին իր զավակներ ալ ինձի համար մահ չկա, ինձի համար հանգիս չկա, վկա եղեր տվածս խոստումին։ Թող վկա լայս սարկը, ուր ես սիրեցի ու սիրվեցա, թող վկա լալուսինը, իր աստղերու հետ, պիտի մերնին իր երկու զավակները, ամեն մեկ կտրիչը նվեր իմ, ամեն մեկ զավակին, նվեր ձեզի, իպա պտխաշ ձակուպներ, դուք որ արդոտ ու խոցոտ ընկաց եք աստված գիտի, կան թաղու ամլած գրելեր ու գեր։ Վավ, ես կերթամ, վավ, ինքս կիչնեմ ձորը, կպնտրեմ, կգտնեմ և իմ ձերքով ծավ։ Դու իրավունք ունիս, դու կո ձերքովը խնամեցիր, կո ձերքով նալ տար դիր։ Ու ասա իրենց, որ ես առայժմ գավ չեմ կարող, կասկնաս պարավ։ Կամացուկս է իրենց ականջին, որ ես առայժմ գալ չեմ կարող, զավակ ունի, ես գործ ունեմ կատարելու։
Հրամա է բերեն ինձի հարց մեգինի և երկու բաժակ։ Այպ առաջը լսեցիր ինչսի, հարց մեգինի և երկու բաժակ։ Բավական խոշորը կոգիք շենք եք ու այս ամրոցըտ, դիկին, հոգնեցուց ինձի, եկավոր հանգչի, ես այս գիշեր կեզի հյուր, վելիր, ապրիս դիրվարիս կայժմ հերացիր։ Կմնաս այս տեղտեղի չրարժվես։ Դուրս։ Իշխան, վերա աստվացկա։ Որ այսօր այս բերդը հանձնեց ինձի։ Դուրս։ Դիկին, լայլ չեք եզի, որ կենած դեմս այդպես։ Դիցուք և պարտված, դիցուք և կատաղած, բայց վնաս չունի։ Եկուր, եկուր քովս, եկուր նստե։ Ես եմ ինչ կմտած ես այդպես համար, այդպես անշարժ։ Գուցե գխորի սամուսինը, վրա են արդեն գրեթե ամբողջորն է անցել այդ կին, միթե դեռ կհիշես։ Սիր, կատես ինձի, աղեք, վեշտ ուր այս բաժակը, խմե գենացս, խմե մինչև հատակը և այնպես ընկե, անից է ինձի գինեն շուրթերիտ, որովհետև ես կսիրեմ քո ատելությունը, ինչպես որ կսիրեմ քո այս գինիտ։ Գինին էլ արդեն խաղողի ատելություն է, որդի հավակած երկն ու ծայրույթը, բար խմե։ Չես ուզեր։ Քանի որ դուն չես ուզեր, ես ալ չեմ ուզեր։ Այսօր դուն եղիր իմ ամբողջ գինիս, թող որ քու շրթունքները թխամեմ իմ գինիս։ Չեմ ուտեն ես կզարկեմ։ Հանդրությունոտ ավելի տենչալիկը դարձն է կեզի, եվ որպիսի ավելի լատ դիմադրես հիշը, որ ես այսօր սպաներ եմ կոմուսինտ, մեջ տղան մերցուցեր եմ կզավակներըտ, ծրվեր, գերեր այրեր եմ զորդերըտ, խրեր եմ բերտըտ, մտեր եմ դումըտ, ինչպես պապուր կան կողին իմը վրա, բրերին իմ ծակությանը սավանը, որ ունեջ պիտի բարգիմ կեզ էտ, որ դում բարգերս կում արդութ էտ, որ դու
Tun zavak neres, neres, mek bolerovin izureš. Bolerovin avelort. Emne, jes singur kes bachem tohni kesi. Vorostigas. Hanım yanına. Dermişt, sirte cartva ce vakit kadar abi? Voç işkan. Kianke, orma şen, orma zahort. Ne ince sele hoki. Hoki isatsat zavolucune. Martin çi vor kvarjvi. İsk martes kvarjvi amen inci. İnci karik kadar abelu. Vedi tung kadar abis. Ես կտեսնեմ, ես կզգամ իշխանուհի և կտարապիս քեզի տեսած առաջին վարկյանես կուարգիտ տակ։ Հայրը ձիեր է բերել, ինչու չես երդար տեսնելու։ Տես այրու են, տեսա դուն չկասանոց մեջ, շտապեցի հոս, գուծ այստեղ հանդիպեի։ Բան ունի սսելու։ Մենակ եմ իշխանուհի, բոլորովին մենակ։ Շուրջ բոլորս ուրիշ տեսակին, ես ուրիշ, կմտացեմ երևի ես եմ բատը, հայրես կսե, որին բոլոր մտացած ու զգացածը սխալ է, բայց այդ դեպքում մայրես ինչ ինձ կսիրեր։ Չէ որ մայրես ինձի շատ կսիրեր իշխանուհի, ուանիկ այլ ճիշտ քեզի պես կտարապեր, ինչու կտարապիս, ասա ինձի, խոսե ինձի այդ իշխանուհի, միթե չես գար, քանի դու նաս պերտնես եկեր ես, ես կպտիմ կոչորս դիտ։
Wollen wir dafür gehen, wo du mit dir hast genannt sind sie? Ihr seid Kerskaskana. Jose in Zeit. Jose. Gidesin için çeres Berti Hinanuna. Kesuni. Kesuni. Անգղներում բույն։ Այ, նայ է, անվերին, ամեն են բարձր աշտարակը։ Շատ առաջ իսկական բերթ այդ մասն է եղած։ Իմա կիսավեր է լեցում անգղներով։ Ժամանակին հանցավորները կկախեին այդ բերթի աշտարակեն, որպիսի անգղները կան, իրենց կտուտներով պրծնեն կենթանի մի սերն ու ուտեն, եթե այրեր ոտքերեն կկախեին, կիներում կկախեին մազերեն։ Կիները սարսապելի է։ Կսեն երկուքն արդեն կախված է, աստված ազատը երորդեն։ Երորդեն։ Երորդ։ Ինչ։ Ոչինչ։ Սարսափելի է։ Սարսափելի է։ Հայատիկա է, որ իմ մտեր է գլուխս, ու ինձի կթվատ է մենք էլ այս բերթի մեջ այդ տեսական գղներ ենք, զարկ, լացուր, սպան է, աչկս բացած որեն ատիկա եմ տեսեր, այս ամբողջ ընթարցակ իշխանությունը հայրս կազմերի իմ աչկիս առաջը, ամեն անգամ Սպանություն, արյուն, արյուն, ամեղ, ամեղ մարդկանց արյուն, ու իչքան էլ դեռ կարճ եմ իս, դեռ ամենը մեծ կռիվը մեր առջևն է իշխանուհի, շուտով երևի կռիվ կսկսենք Թորոս իշխանի դեմ. Թորոս, բայց չէ, որ ձեր բարեկամն է, ձեր դաշնակիցը։ Ինչ մի ամիտն ես իշխանուհի, բարեկամ, դաշնակից, բարապ խոսկեր են որս համար։ Երեկ տարվա նրա ցերեկվան մտածմունքն ատիկա ու գիշերվան երազը, թեև ծածուկ կպահվե։ Անարձապայի սիսի վաղ կատերը։ Արզապայի սիսի վաղկատերը, հայ մարդ, լավ մարդ, բարեկամ գրեթ ազգակից, խոստվածի մոր կմատացեմ, ասին չոն կշտում բանի մարդուս ատախորժակը, ծարկ, լացուր, սպան է, ամեն տեղ անեցք ծանեու ատելություն ու ինքը չողվ է, շողվ է, շողվ է, տիզի օրու վրա ու ինքըտ նստրվել են, Երբեմն այնպես կտիզվի մեջս, որ կսեմ երդամ, նա եմ աչկերո մեջ ուսեմ դում կողես, անգղ, ավասակ! Հոսե, Հոսե… Հոսեն… Հոսեն… Հոսել են ինչ ակում։ Երևի քո սիրտը լավերի կխոցին։ Չէ որ դունալ մեկ զով մնես հորեսըմ կշտում ախորժակին։ Հայասիկ այի իշխանույի, որոգիս մեջ կտապարի մուկը մտացիմ, ով
Ինչու կապրի։ Հայրս ինձի վախկոտ կհամարի և թուլամորդ։ Բայց աստված է վակա իշխանույի։ Ես ոչ վախկոտ եմ, ոչ եմ թուլամորդ։ Ինձի համար ատելի է անոնց անվախությունը, զզվելի է անոնց քաջությունը իշխանուհի, բայց որուս եմ, ով կհասկնա։ Ու կլռեմ, կլռեմ, կլռեմ։ Եվ իզուր, դու իզուր ես լրել մինչև հիմա, դու իրավունք չուն ես լրելու, դու պետք է խոսես, դու պաղտավոր ես խոսելու, խոսելու և գործելու, լսիր, աստված ինքն է դրել քո մեջ այդ կրակը, քո սուրպ մորդ սուրպ շրթունքով աստված դրել է քո մեջ այդ բողոքը, որ դու վարես, կայքայես, աստված քեզ դրել է քո հանցավոր հորդ կողքը, որ կայքայես, խափանես իրանորեն ծրագրերը, առաջ մորդ վրա իր դրված այդ պարտքը, մայրդ մեր ավավանդեց քեզի, հիմա այմ վերևեն կնայե քեզի, կհետևե քեզի, լսիր, իմ շրթունքովս հիմա մայրդ է, որ կխոսե քեզի։ Մայրս, իմ մայրը, ինձի կտվեր, կալեի խոր մութին մեջ են, ու չգիտեի որ երթամ, ինչ ունեմ, բայց հիմա կտեսնի իմ դիմացիս լույսը, կտեսնի, որ նուած է կոկալուստը դայս բերտի իշխանույի, որ նուած ես ինքը և շրտուկ է տամբեմ մի խոսքը, որ ասկ է ետքը, պատգամս պիտի լա։ Ես ով եմ որ, ես ոտարմն եմ, դու հետև է միայն քո սրտի ձայնին, դու լսե միայն քո մորդ խոսքը։ Դունալ, չի որ կիզի մայրը սեղարկեր։ Գուծ է։ Մայրը սեղարկեր։ Ով կրնա գիտնալ երկնքի տնորինությունը։ Երթաս բարով։ Սաբետ։ Սաբետ։ Ձեր վերջին մնացորդը, հոտը, ձեզ մենձի մնացած միակ նյութեղենը, ձեր վերջին հիշատակը, միակ հիշատակը, իմ արյանը Սարյունը, սրպություն սրպոց, իմ միակ սրպությունը, բաց երկնքի տակ, լրիվ լուսնի տակ, զավակներիս հոշոտման ամսադարձին երթվում եմ, իմ երկու զավակներին իր երկու զավակները պիտի մեռնեն երկու կնալ, բայց ոչ իմ ձեռքովս, իր երկու զավակները պիտի մեռնեն իրենց սեփական հոր ձեռքովը, երթվում եմ։ Ոտ իր համար, դու լաս մեզի պահապան։
այս չարչարանքին վերջ չկա, այս վարումին մարիլ չկա, այս մարմուրին մեղմիլ չկա, մինչև երբ… Ուզեի հետդ երկու խոսք։ Վերջապես… Վերջապես… Ուշու դժվար, բայց… Վերջապես… Ուրախ եմ Իշխանուհի Աննա… Շատ եմ ուրախ… Ինչո՞ւ Իշխան… Թող ձևերը… Մենք իրար խաբել չենք կրնար… Կան որ դու այդքան խելացիկին ես, չէիր կրնա չհասկնալ, որ չես եկած այս ամրոցը, ամրոցիս կնոջի դեր սենակիկին… Բայց ուզեցի, որ գայր ինքդ… Անպատճառ գայր ինքդ, քու ոտքովդ… Եվ հաբարի եկար… Ես եկած եմ Իշխան խոսելու լուրջ հարցին… Հա… Հա, իհարկե… Եկած ես միայն… Լուրջ հարցինը համար… Եկած ես միայն խոսելու համար… Ով չգիտե… Բայց կարևորը, որ եկած ես… Վասիլ Իշխան… Վերջացնեմ խոսքս… Երկար լռեցի… Մինչև հիմա չեկա քեզ զսպեցի ինձի… Բարմակ նարկ մջորի, սպասեցի, որ դու ունգաս, հիմա որ եկե ես պետք է գիտենաս, հոսվոտ դրաց որ հետքը կոյություն ես այս ամրոցին մեջ, թա ունակ գրգիրն ու կենտանի շուրջն է տվել շուրջիս կյանքին… Վասիլ Իշխան… Ես արդեն ասի… Ես… Ես եկած եմ լուրջ հարցին… Լավ… Խոսե… Ո՞ց է դժգո ես ռոմներ են… Ես չեմ եկած գանգատի… Ուզես փոխադրեմ քեզ ուրիշ ամրոցմը, առանձին… Ոչ… Ինչո՞ւ այդպես կտրուկ… Ես կին ունեմ, որի գլխուն անգամը զարկել է բախտը… Հազիվ սկսել եմ հարմարվել… Հաշտվել նոր կյանքի բերած նոր օրերում… Ես մենակ մնալ չեմ կրնար… Դեռ չեմ կրնար… Աղեք… Թող լա… Ուզածիդ պես… Թող անցնի ատեննալ… Վերջապես, պիտի փարատվի այն վախը, որ հիմա մտել է մեջս… Վախ… Ի՞նչ վախ… Քու բերդը շատ ամուր է, գիտեմ, և զորքեր ու թիվն էլ քիչ չէ… Բայց երևի շատ է լալու նաև անել ուժերը… Ինչի մասին կխոսիս և որու մասին է խոսքդ… Եվ երևի գալու եմ մեծ պատրաստությամբ, թե չէ ինչպես կհամարձակվեր… Ո՞վ… Ո՞վ է գալու… Ո՞ւր… Վասիլ Իշխան, դու հոս վստահ ես բոլորի վրա… Ինչի մասին կխոսես և որի մասին է խոսքը… Մի ծածկեր ինձ մե… Չէ որ գիտեմ ու հաստատ գիտեմ… Ինչը…
Մորձյունները մեր սարերու վրա են վերանան, թե չէ, պաշարելու է քո ողջաղը երկիրը և գրավելու է քեզ սունը։ Ատով։ Թորոս իշխան։ Թորոս։ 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 Անարզապայի Սիսի վահկատերը։ Այի, Թորոս իշխանը, սես մեր վրայի հարցակվելու ձյուները վերնան, թե չէ։ Ուրք է լսեցիր այդ հիմարությունը։ Նենք իչ առաջ կսեիր, որ մենք իրար խապել չենք կրնար։ Այն մարդը, որ ուրիշի կինը կխլե, պետք է կարող ըլլա նաև պաշտպանելու։ Դու վստահ ես քո մարդոց վրա։ Ես չեմ կրնար հիմա էլ քաշքշվել Թորոս իշխանի ետևեն, թշնամու զինվորներու հետ, մինչև դժողքի ծայրը, չեմ կրնար, կհասկնաս քխելագարիմ, չեմ կրնար։ Բայց ով է մացուցել այդ հիմար պատմությունը քո գլուխդ, ի՞նչ արշավանք, ի՞նչ բան, ո՞վ է սեր քեզի Ատիկա։ Ես գիտեմ, գիտեմ։ Բայց ես քեզի կհարցնեմ, ո՞վ է սեր քեզի Ատիկա։ Ի՞նչ կարևորություն ունի։ Իրավ է թե ոչ։ Բայց ես կպահանջեմ քեզ մը։ Կպահանջես։ Բայց որս էլ չեմ կրնար։ Չես կրնար։ Ինչու։ Որովհետև չգիտեմ։ Ինչ։ Անցած գիշեր մեր պատշկան բիտակով երկու մարդ կանցնեին կամաց խոսելով։ Ես շատ պարզ լսեցի։ Ինչ լսեցիս։ Եվ Թորոս իշխանի անունը և մեր վրա արշավելը։ Հենց այդպես է լսին, ձյունները մեր սարերու վրա են վերանան, թե չէ։ Իսկ ետքը, ետքը։ Այդ ետքը եկել եմ քեզ մեի իմանալու։ Իսկ անոնք սանդուխներ ու տակ ուրիշ ինչ սին։ Մի քիչ որ հեռացան, ձայները լռեցին, հասկնալ չէի գտնար։ Ով գիտե, ով են եղել, ում պարզապես սխալ ես, հասկցեր։ Ներիր, բայց ես ավելի կհավատամ իմ ականջներում, քան քո խոսքերում։ Եվ վերջապես դու լավ գիտես, որ Թորոս իշխանը մեր բարեկամն է, մեր դաշնակիցը, մեր ազգակիցը։ Բարեկամ, դաշնակից, ազգակից, գիտեմ, եւ այդ օր համար է, որ վախում եմ։ Բայց եթե այդ տեսակ բանը, եթե պատահելու է լլա, դու նորեն պատճառ մեջ ունիս վախնալ։ Ես ունի տեր Վասիլ իշխանն եմ ես, հանգիստ գնաքու գործի։ Այդ խոսքեր ես անգամ մը լսած եմ, ճիշտ նույն ձևով, կհասկնաս ինչ կսեմ։ Մի վստահիր քո ամենեն մոտ հարևաններուն ու բարեկամներուն։ Ես այդ խոսքերը անգամ լսած եմ, ես այդ ամենը անգամ ապրած եմ, ճիշտ նույն ձևով, կհասկնաս ինչ կսեմ։ Տեսա՞ր դու այդ մարդոնց դեմքը։ Մութ էր։ Գուցե կհիշես ձայնը։ Կիսաձայն ասված խոսքեր էին։ Իրավ է այդ մարդը ծսածը։ Ոչ։ Այդ տեսակ բան չկա։ Բարեբախտաբար չեմ հավատա ոչ մի խոսքիդ, որովհետև եթե հավատամ, վիճակ ավելի սարսափելի կդառնա։ Այդ կնշանակե, որ քո բերքի մեջ կան մարդիկ, որոնք քեզ մի ավելի բան գիտեն և կապեր ունեն դուրսի հետ։ Իշխանոյան, ես հիմի չգիտեմ, ինչ ասեմ քեզի, որ հանգստացնեմ։ Ճշմարտությունը։ Ճշմարտությունը։ Ճշմարտությունը իշխանուհի Աննա, ինչպես ասել, այնպես էլ դերք բերել, կարծածի չափ յուրին բան չէ։ Քիչիկմը, քիչիկմը համբերությունը պետք, այնպես որ։ Սայլերը եղան իշխան։ Այնպես որ հիմի հանգիստ գնա։
Հոչ մարդությունըդ կիմանաս օրնա։ Ինչ է պատահեր, այլայլված կերևար։ Այչ, ընկա պատմություն։ Սայլեր եկան, բայց ընդհամենը ութհատ։ Մնասածին թիպին բայեր է, գայլ խեղթուգի բերանը։ Այս ութհատ առաջ են եղել, արդեն կիրշն անցած։ 54-ը դաշտի ծորենն է, սի որ տեղափոխեն հիմնական շտեմարանը։ Դարձավ 1864, մնացածը սովորական, ասի տեղափոխեն ներսի շտեմարանը, բայց դու ինձի չես լսեր, Իշխան։ Ուշացան մարդիկ է, Շահին, ուշացան, արդեն շատոս դարձած պիտի էլ այն։ Երկար է Բյուզանդյունի ճամփան, ծովեր ու ցամաք։ Երկար է Բյուզանդյունի ճամփան, երկար, երկար ոլորուն ու խարդախ, ճիշտ իրենց քաղաքականության պես, ինչու չէ, ինչու չէ, ունի ենք խոստանամորոք նեն պիտի ինձի, որ պիտի նետվին թորոսի վրա, ունալ կնա խոստանալ հակարակը, և թորոսը պիտի նետեն ինձ վրա, և դեր շատ խոշոր հարց է, թե ուրք է ավելի շատ կվախնան, ինձ մետ է թորոսեն։ Թորոսը, միթե կրնա այդ ծակպան մտքովն անցկասնել, միթե կնդունի։ Ինչու չէ, ինչու ես կմտացեմ, իսկ անչի պիտի մտացե, ուզել է իհարկե, որ պիտի ուզենա, այս տեկը հարցակվի, հատիկ արդեն տարբեր հարց է, հայատիկ այ, որ պիտի տեսնենք, կտեսնենք։ Իշխանը նոր լրում ունի, համարս է եկած։ Թորոսը չէ ինձ իզարմանք պատճառողը, թորոսը չէ։ Եվ մինչև իմի կասկածի տեղիք չէ տված, բայց չէ, որ ես ավիդեմ կասկածի տեղիք չեմ տված։ Կասկած? Այնպես անսպասելի ու հանկարծ, իչին ենք անոր գլխուն ինչպես ձյունը օգոստոսի կեսին։ Իսկ հոս մարդիկ կան, որ ինձ կխոսին թորոսի մասին, մեր սարերի ձյունը դեռ չվերցած։ Մեր վրա? Ուրկե գիտեն անոնք, ինչու կխոսին, ինչ կխոսին, ինչ հաշիվ ունին։ Ոս մեր կես ունի մեր, սուտ է Իշխանը սով է հնարել։ Եթե թորոս Իշխանը այդ տեսակ բամը մտքովն անցկացներ, ոս մեր կես ունի մեջ երկու մարդ առաջիներդին պետք է իմանային։ Մեի մթուն, մեի մալ ես։ Այս ես կեզի կսեմ հոս մարդիկ կան, որոնք կխոսին այս վարկյանիս, այս բերդին մեջ թորոսի մասին։ Մեր սարերիդյունը դեր չվերցած։ Այս ասիկ այվ, որ պիտի տեսնենք, ասոր ինչ կսես։ Սուտ է Իշխանս, սուտ է… Իսկ եթե լսեր են, ինքս։ Ո՞ն, քո ականջովդ, և ինչպես։ Պատահունք մութին մեջ չիմացան իմ հոնը լալս։ Ինչ կսես Իշխան, և ովքեր էին ատոնք, և ինչ կսեի։ Անհանգստացար։ Շոտ հանգարձակի ես, ազտ եղ տարորնակսել ու ձևը։ Ինչ կապ կատ ոնց ու թորոսի միջև, ինչ է իրանց ուզած, ինչ ինձ մեծացուկ։ Բայց ովքեր էին ատոնք։ Չէ ճանչծար, չէ հետա պտնեցիր, առավելի վստարում ենակ, պետք է որ անպայման իմանանք, անպայման, նկարագրի է ինձ անոնց, արտաքինը, դիրքը, ծայնը, պետք է իմանանք ինչ գնով էլ որ ըլլա։ Ուրեմն, ուրեմն գլուխըդ մտավ, ուրեմն կարելի բան է։ Կարելի բանն է, շատ շուտով հավատացի Շահին, չափազանց շուտով հավատացի այսպիսի իմար պատմություն։ Եվ այց ես իր, որ ինքդ ես լսել։ Մենք ինչ չխոսին մարդիկ իմար բաներ, կամ երևակայ, որ սխալ եմ լսել։
առանց կրակի ծուխ չլար իշխանս։ Ամ երևակայ, որ գլխես եմ հնարես։ Չէ, պետք է անպայման գիտնանք, պետք է իմանանք։ Հիմարես եվ դու, ինչպես եվ ամբողջ այս պատմությունը։ Վերջ տուր, կզարմանամ, որ դեր չկրայցիր, երաս եմ տեսել, երաս։ Հատրի շերցը, երաս, կիշերցերեք, թորոսի շանն է գլխուտ մեջ, ոչինչ, անթող հարցակվի երազներուտ մեջ, մենք կհարցակվենք արդուն ժամանակ։ Մեր սարերը ձյունը շատ ուշ կվեր, նա, շատ ուշ կվեր։ Ասուրդի այսպես, չամպեք ուգաս։ Կուգամ հրապան եմ։ Հրապան։ Ինչ գործ ունե իրոն։ Այս տավեցի, որ եղերությունը լսես սիմ շրթունք ես և շատ չբարկանաս։ Այդ խմարություն մերեր են որեն։ Դու նրապան էիր կալանավորել ետեք Սայդոքսիք հերորդին։ Հայմոնդը, այո, ինչ կավոր։ Գացի ու արձակեցի։ Ինչ։ Ճիշտ է, բանդապահակ իչմը վարանեցը։ Բայց ես հրամայեցի քոանունովըտ։ Եվ քոանունով տալ հայտնեցի իշխանին, որ ազատ է։ Ասի, որ Քրիստոնյա ազնվականը ինքը, Քրիստոնյա ազնվականը իր քեռին, և որ հայք Քրիստոնյա ազնվական ես դու, կես ունի տերը, այս լերներուն ու ճամպաներուն տերը։ Ասի, որ պատահածը դժբախ թուրիմացությունն էր, և երջում ավելացրի, որ կես ունի իշխանից բարևներ տանե Եդեքսիայի դուքսին։ Եվ ուր է հիմի իմ անտարկյալս։ Ուր պիտի լա երկրի ճամպում։ Շու դիավորներ, ուր որ է լա արշևը կտրեն։ Ես ուր աշխատանք է, հայիր։ Ես իմ տակի զինտվի նրան, մեր ճանչկենը։ Ինչ ձի կարող է հասնել անոր։ Հիմա երիրանցած կլնեն Մարաշ։ Անասուն, դոյշի գլուխ, ինչպես համարձակվես արխ արնվել իմ գորտերուս։ Ով ես դում, որ կարկադրություններ կնես, կու գլխուտ անալ իմ գորտերուս մեջ։ Աստված է բգա արեկը գպերցոն եմ գլխուտ։ Բավ է, հայր, կխոսենք, եպ որ բարկությունը դուն ինքըտ երկու սևան պետք դրան չես արժեշ։ Մարդը հանգիստ կանցներ կհողերուտ ծայր են պաշարել տվիր, տիկնապաները սպանեցիր, ինքնալամիս մա պահերես բերթը, հիմա ատոր համար է, որ պերկան կպահանջես։ Այդ տխմար, ես որ ինայիր ձերքը նույնի չպիտին էր ինքը։ Բոլոր դատողություններդ կարծ չապիկի պես են, դա դեն գերվախ այդ առակությունդ։ Դունանոր անքեզի, ամբերջ կրիվ, ամբերջ թշնամի, ասմիշ նոր կրիվ ու նոր թշնամի։ Բացի դուն ինձի համբերություն տաս, դող էլքի պտուք, այդքան որ խելոտ ես մերկաց, գործվ է գնային դուն տեղես, գնակու ռայմոններուտ, ուրիշներու անոնց գրխունք ու կարթակու ապուշ կարուզներատ։ Չպիտի պատժվիմ, եթե դուն այդ թշվանը գղել տպակաս ես կժրեշ։ Գիտեմ, շատ ուրախ պիտի լաս հայր, եթե կորսվեմ մեջ տեղեն, բայց ոչ, ես հեռացողը չեմ, ուչ կոմոտ է, ոչ էլ ես հողեն, իսկ Ռայմոնդներու և մյուսներուն կող աստված կդնե ուրիշներ,
որ իրավունքն ու արդարությունը հիշեցնեն անոնցալ։ Ադիկ աստծո գիտնալու բանն է։ Իսկ ինձի, ինձի մայրս տները քեզի համար, քո գործիդ, քո օրածիդ։ Ես պիտի քալեմ քո ետևից քայլ առ քայլ, քո ստվերիդ պես, ամեր չհիշեցնեմ քեզի, որ իրավունք չունես ամենքին զրկելու, ամենքին սպանելու, դիցուք եւ աստված, ուժը դրել քո ձեռքդ։ Դուք երազի մեջ եմ, այս շուն, ով ես տուն, որում շուն ես տուն։ Իշես կամարձակվիս իմ երեսիս, իմ երեսիս, դու ես էլ լալու ինձի խրատողան։ Իշես սովորը Սեպուն է, զսպեք ես իշխան։ Երդանք, ները ինձի հայր, ները եթե ծապ կպաճարեմ քեզի, բայց ուրիշ կեպ չեմ գրնա, ատիկա իմ պարտ կսե։ Այդպես է որոշել աստծո կամքը, այդպես է որոշել մորս կամքը։ Հա! Մայրդ! Շիտակ է, շիտակ է, շիտակ, իր շախվացն ես ու իր յուտած, ինձ մեր ոչ ինչ կա մեջատ, ոչ ինչ, ոչ ինչ! Անել կեզի պես խեղջ ու կրակ, դժվարականներ, ամբոշ կյանքը տնկաց ու լացավ, չգիտեմ ինչու համար, չգիտեմ ինչու վրա, իրացոն մազսեց ուծ ինձի, իրացոն ալիչավ դերեզման։ Հա-հա, ճիշտ կեզի պես կարճամիտու թուլամորդ կնիքմը։ Հայր, եթե այդ աճուխին կոտը կրուխը սարնել աճուրկ է կեզի, Ախ, ընտրեմ, զարկ, եթե ինձի հայհոյելը բավականություն է կեզի հայհոյել, որքան սիրտդ կուզե, բայց մայրս, մայրս սրմությումներ, եվ հարկանքով պիտի տասանել արումը։ Լսեցիր, հարկանքով, հասկցար, լսեցիր, զսպեք ես իշխան ճամփուդիր, սավակտ է, ես իմ անիկ այնպես ճամփուդն եմ, որ էլ ետ գալիկը չլնա, ես կպրծնեմ կուջորն ալիկը լեզուս, ես կսատ կստեմ քեզի, որ մյուս անգամ, որ մյուս անգամ! Երդանքը, Այդպես, բորբոքվել չի կարի, լսպեք ես, հանգստացիր։ Չէ, չեմ սիրել արջի որսը, չիշտ ավելի դյուրին է հետ կբռնելը։ Մանավան ձմերը ձյունին վրա, բայց ժամերով պետք է պնտրես, հանան շած գույշ, այնպես թաքնվել գիտեն անիցածները, ծարերուն տակ թպերունի ետևեն։ Եվ գիտես ես, վատաղերնավոր չեմ։ Կարծես պարծենքոտություն ես ասես։ Ոչ սիրելիս, ես գիտեմ, որ դու իմ առջևես չես պարծենար։ Հով ես Սերկեզի։ Խոսել են։
բայց մի ունեն է, եթե խոսած էլ չլլային, ես ամեն բան գիտեմ։ Այդ ինչպես։ Ասե։ Ասե։ Այ այսպես որ կնայիմ աչքերդ խորքը, ես ամեն բան կհասկնամ։ Ինչ լավ բան որ ունիս, ինչ կզգաս, ինչ կմտացես, ամեն բան։ Ամեն բան։ Կարծեմ։ Իսկ ես չեմ կարծեր, որ ամեն բան։ Ինձ մեծացուկ բան ուրել կար։ Ես մեծացուկ։ Չէ։ Չի գիտեմ, ինքս էլ չի գիտեմ։ Լավ, շարունակե պատմությունդ։ Դու ինձ հետ կվարվես ինչպես երեխայիմ հետ։ Ոչ, ես քեզ հետ կվարվեմ ինչպես իմ փոքր եղբորս հետ։ Իմ շատ, շատ, շատ սիրելի եղբորս հետ։ Իզուր։ Չգիտեմ, ոչինչ չգիտեմ։ Սիրալիր չես։ Աննա։ Ինձ կանչեցին։ Ձայն չկա։ Կա, հայրդ է։ Գնա սիրելիս, ան չի սիրե, որ մենք կխոսենք, թող մեզ միասին չտեսնի։ Ուրիշ խոսքով կճամփես ինձի։ Պետք է։ Չէ, որ ես ազատ մարդ չեմ։ Ես քո հորդ գերին եմ և մայրացույի ծառան։ Բայց այդ մայրացուն ու բոլոր մնացածները միասին առածքում մեկ մազը չեն արժեր։ Այդպես կկարծես։ Չեն արժեր։ Դե որ այդպես է, գնա։ Գնա։ Ես Իշխանուի, շարունակ կուգա, հոգիս գալարու գիտուպի պես պատտաց է կեզի, սական երբ կուգա միշտ վախմ ունին, որ անախորջ դարնամ կեզի։ Ինչու։ Կրնամ վրատ խոսի իր պիտի բամբասեն։ Թող մտաց են ինչ որ կուզեն, բավ է որ մարդ բամբասանքի նյութ չտա իր սեպական հոգի։ Ախ ինչ բացարեք է ես դու։ Եվ իչքան վեր, իչքան բարձր մեր շրջապատեն։ Թող, նոր ինչ կա, գործը կկալ է։ Հա, կկալ է։ Մեր բերտի վիճակը, ծրագիրը, ինչի մասին որ խոսել ենք, գրեթե բոլորում եմ ձերքիստակ։ Կտրիչ մարդ մկա, հիմա նոր չորտին կդարնամ, պիտի տեղեկանամ ամեն բան են։ Իսկ մարդ գտել ես թորոսին խրկելու։
Մարդել եմ ճարել։ Երևի այն կաղա, որ կսերզին, որ է եղած, ինչ էր անուն է, վստահելի մարդ է։ Ուսեպ, Օրզուն գյուղեն, Սիսի մոտերկը կույր ունի հարց տված, իմա թող երթակարությո տեսության, հետո մի բան կորոշենք։ Բայց գիտես, շատ զգուշ պիտի լաս, կրնան կասկացել։ Չէ, ես ով, Ուսեպով, Թորոսով, որը մտք են կրնանցնի, որ Օրզուն գյուղի կաղ Ուսեպի ձեռքով նամակ եմ ուղարկել է Թորոս իշխանին։ Հենց որ Թորոս են պատասխան ստանամ, կերտամ հորս մոտ և շիտակ կպատմեմ եղելություն։ Ետքը։ Ետքը։ Հենց որ հայրս իմացավ որ հակառակորդը ամեն բան գիտե և պատրաստված է, այս տարվա արշավանքը կինաջուր։ Ես հորս լավ կճանչնամ, պիտի աշխատե ամեն ինչ բարդել իմ հիմարությանս և տակարամտությանս վրա, մի գուցի ավելի ամուր դաշին կնքվի, ավելի մինդ հիմքերու վրա։ Բայց գիտես, հայրը թանկարծակի պիտի գա։ Գիտեմ, մտացել եմ։ Գուցե կմեղքանաս, հայրը վերջապես։ Սիրտս կծավ է երբեմն, բայց… Բայց հորդ սիրտը չծավեց, երբ իր ձերքովը, իր սեպական ձերքովը թույնի բաժակը կերկար էր մորդ։ Թույն։ Հայս։ Ինչպես։ Միթե դու չգիտեիր, բայց… Չէ, որ դու ինքդ կսեիր, որ այդ հույնը հսկայական գավառներ է բերել հետը, որ եթե ամուսնությունը մի քիչ ուշաներ, Իկոնյայի սուլթանը պիտի խլեր այդ հողերը, որ մորդ մահից հետո շատ շուտ կատարվեց ամուսնությունը և որ տարօրինակ հիվանդություն էր մորդ հիվանդությունը, դու չէիր սողը։ Մնացածը ես մտացեցի, որ լեզուտ չեր թարսելու, չէ, որ ամենքը կխոսեին։ Եվ երջապես, մի թե ինքն էին պարս չէ։ Մարդ պիտի մերներ, որ այդ հողերը չկոր չեին։ Իշտ է հայրը շատ կանգարնել չգիտը դժվարությունները արջև և ամեն զենքալ զենք է եղել նրա համար, բայց ես մեկը մտքովս չեր անցել։ Բայց դու չէիր սողը, որ երբ որդ քովը մորդ անունը կուտաս կամ կպաշտպանես կկատխի։ Հոտ էիր, հերույ են կհետևեի, որ ձեզի լսող չլար։ Հա, հա, հետև է, անոնք պիտի լսեն այն, ինչ որ ես կուզեմ, որ լսեն, անոնք պիտի տեսնեն միայն այն, ինչ որ ես կուզեմ տեսնեն։ Տեսար Սաբետ, լացավ, ինչ օգուտ, իմ զավակներն էլ շատ ճվացին, ով լսեց։ Այ ուրիշ բան, երբ արցունք կանվի անոր հոր, ապարաժ աչքեր են։ Քիչիկ մպարկ է իր իշխանուհի, որ հանք չիս։ Ինչ
Ինձ կանչելու է իշխանը։ Դղաս սեպուհը շուչուտ կուգա։ Այու։ Կոպատահի, որ կուգա կանաց բաժինը։ Եվ միշտ կխոսիք տակենուց ուրդեն, ամոտ չլը հարցնելը։ Տիկինները այդ պապուկ կետը քեզի բացատրած չեն։ Ինձի գոնե բացատրած են իրենց նայվացքներովը, ժպիտներովը։ Թե ինչ։ Թե ես ու տղաց սեր ենք տված իրարը։ Թող։ Որձուն այդ տեսակին ես ոչ էլ այդ խեղճ ողորմելի տղան է, որ պիտի գրավեր քուշկդ։ Ճիշտ ատուր համար է, որ վերջերս կմտածեմ ու կզարմանամ, թե ինչ պիտ ունեն այդ տղան քեզ հետ այդպես հաճախ խոսելու, այն որ միշտ քաշված եղել իր մեջ ու հեռուամ մեկ են։ Ինչ։ Կարծեմ քեզի սխալ հասկացա։ Դու խոսես սեպու իշխանի մասին։ Ամեն այդպես խեղճ ու ողորմելի։ Հապա ով։ Ինչու ինձ կարծես։ Դու ինձ միաղեք գիտես քո տղուտ ուժեղ հատկությունները։ Հատի ինչ նշանավոր բան է սեր քեզի, որ այդպես ազդել է վրատ, պատմի մենք հալ իմանանք։ Կգերադասը իչ պատմի։ Տղատ քեզի չի սիրեր։ Այդ կարգի կնգշությունները փոխադարձ կլան։ Ինչ է խոսել իմ մասին։ Ինչ պիտի խոսի վիրավորված, խոցված հոգին։ Անոր լսող ականջը պետք ինձ խոսող լեզու։ Քու ինչ ուտ է պետք այդ խոսող լեզուն։ Պետք է, պետք է։ Այդ ինչ ես ասել իրեն, որ այդպես գրգրել ես քու դեմ։ Ներիր, բայց ինձ կթվի, թե շատ մեծ սխալ ես գործած դու։ Դու խոսե ինչ որ ասել է իմ մասին։ Իզուր ես այդպես զայրացուցեր, հետևանքը լավ չէ։ Դու պատմեի ինչ որ ասել է քեզի։ Ինչ պատմեմ։ Օրինակ, որ օրինակ, որ դու գողմն ես, ներիր, անկուշտ, գայլ, ավազակ, անգղ, և այդ պատճառով քո այս բերդի տանունը դրել են անգղներու բույն, որ դուրս քեզի բոլորը գողվասիլ կսեն։ Կարծեմ լավ է, շարունակենք։ Շարունակի, շարունակի, շարունակի։ Որ դու մարդասպանն ես, աջո ձախ մարդիկ մորթել կուտես, նույնիսկ սպանել ես տվել քո աներձակը, մեծ իշխանուն եղբայրը, որ հողեր անցնեն կնոջդ։ Սագապո, այդ հույնը սպանված է ճիշտ է, բայց երբ քանի տարի է դեր կենդաներ առաջին կինս։ Առաջին կինդ, առաջին կինդ։ Ինչ առաջին կինս։ Դու թունավորել ես, չէ, առաջին կնոջդ։ Ես։ Ինչ եմ մրեր։ Թույն ես տվել քո տղուտ մորը, որ ամուսնանաս այս հույնի հետ և տիրանաս հողելուն։ Ինքն է սերատիկա։ Սուտ է, չէ։ Սուտ է։ Ես ալ գիտեմ, որ սուտ է։ Բայց եթե սուտ է, ինչի համար են այդ բոլոր ստերը։ Այասիկա է, որ ճանացել եմ հասկնալ։ Եվ այդ պատճառով թողել եմ, որ խոսե բանասիրտը։ Միացել եմ իր ասացներին։
Չէ՞ որ ես ազողում եմ քո ձեռքովդ։ Մենք միասին Աստծոն զովքնենք կանչել քո գլխում, անիծել ենք քեզ։ Եվ այդ ընթացքում ճանաչել եմ հասկանալ, թե ուր կքշե անիր նժույգը։ Եվ ուր կքշե անիր նժույգը։ Ինչու ինձ կհարցնես։ Դու ինձ մի աղետ գիտես։ Ինչու ազատեց նա Եդեսիայի կոմսի քերորդին։ Կկարծես։ Եդեսիայի կոմսը շատ մոտ է Թորոս իշխանին։ Ասել է մոտ է նաև քո տղուտ։ Շատ ժամանակ է, որ գիտես այդ ամենը։ Բավականաթե։ Իսկ ինձ ինչու չէիս է մինչև հիմա։ Ես քեզ եսել է, ինչպես որ կարող էի, հասկցրել էի։ Հասկնամ, պատշկան բեն լսացըդ, կհասկնամ, կհասկնամ, մեր յուրված պատմություն մեր ատիկա, ուրեմն այդ բոլոր փաստերն առել ես տղուս բեն են։ Ինչպես տայի տղուտ անունը, վախեցա, որ չէ հավտաս, փրփրիս, այն օրը, երբ իմացա, որ տղետ կուզե քեզ մեհանելիք վրե ժառնել Եդեսիայի կոմսի ձեռքով Թորոս իշխանի հետ, եկա ու ամեն բան քեզ իսի։ Ես այն ժամանակ չգիտեի, որ դու ամեն բան գիտես, և մարդ կպտտցնես տղուտ ետևեն։ Իսկ հիմա ինչ են գիտես։ Ինչպես թե։ Քո վարմունք հետ։ Եվ վերջապես տղատ ինքն է ասել ինձ, որ կհետևեն իրեն։ Անգիտ է ամեն բան, ամեն բան, հիմա եկել ես ինձի կհարցու փորձես, ինչու, հենց այնպես ժամանցի, հարցնելու ձև էտ արդեն կզգամ, որ ասացներիս մեջ քեզի համար նորություն չկա։ Վասիլ իշխան, թող սիրտը չնեղանա, բայց շատ զզվելի և քսու տղա ունիս, և ինչ, միամիտ ձևանալ գիտ է, երբեմն այսպես նստած է լինում դիմացս, վայրի կատվի նման պատրաստ ճանկերը կոկորդը խրելու, մեմնալ այնպես կանուշանա, կհեզանա, կարծես մարդ չէ, ճգնավորմն է, սուրբն է, այդ տղան ընդունակի ամեն տեսակ անսանց և հախուռն քայլերի։ Մեծ, դու ինձի չես լսեր, դու ուրիշ բան կմտածես։ Ոչ, ես կլսեմ քեզի և կլսեմ ամեն մեկ բառ։ Ասի քեզի արդեն բոլոր գիտցածս, հիմա պիտի խնդրեմ քեզ մե, որ ձևովմը կտրես տղուտ ոտքը կանանացեն, ալ չեմ կրներ, զզված եմ։ Պետք է շարունակես, ինչպես որ սկսել ես, չես փոխելու ոչինչ, ընդհակառակը, ում խելացի կինես, և հուսով եմ կհասկնաս, թե ինչ կսպասեմ քեզ մե։ Չեմ ուզեր իշխան, չեմ ուզեր, չեմ կրնա։ Մինչև հիմա ինչ-որ հրելես, հրելես քեզի համար, ասկե ետքը ինչ-որ անես, պիտի ենես ինձի համար, հուսով եմ կհասկնաս, ինչ կսեմ։ Կհասկնամ իշխան, կտեսնեմ, որ բախտը օր-օրի ավելի կկապեմ մեզ իրար։ Գյուղասու, ձյութ համբի մեջ են հանեցինք, գյուղասին առավոտ թողեր էր գյուղը, հետևեցին ձորի մեջ բրնեցին ետ բերին։
Հասկա ամեն ինչ։ Ամեն ինչ։ Հասկա։ Հասկա ամեն ինչ։ Ամենն առաջ պետք չէ տարաձայնվի ոչ մարդու բռնվիլը, ոչ նամակներու գոյությունը և ոչ մանավանդ տղու սալունը։ Մնա տղաս։ Միայն ես եւ դու, միայն ես եւ դու։ Մնա տղաս, կմնա տղաս, անոր հետ կխոսիմ։ Ես կխոսիմ անոր հետ, արդեն եկած է ժամանակը խոսելու։ Գնա, գնա։ Ընտվել ես ինձի, Հուսեպի մանուն Օրձուն գյուղ են։ Ես… Որ ունետ կսեր տղաս կապեր ունի, դուն ես տվեր ինձի այդ անունը։ Ես… Այո, կարծեմ… Ետքը… Ձի ու թամբի միջ են հանեցինք այս թղթերը։ Ինչ թղթեր են, որ… Ես երբեք չէի կրնա, երևակայել, որ իմ տղաս… Որ իմ տղաս… Եթե չէ լայն այս նամակները ինչ էին համոզել ոչնչով, ոչնչով երբեք… Ետքը… Ինչ ետքը, իշխանուհի Աննա, տղան ծախել կուզեր հորը Թորոս իշխանին։ Միայն այդ չափ։ Անոր քո տղան կապված է Թորոս իշխանի հետ, մենք այդ գիտեինք երեք ամիս էի վեր, և դու, և ես, և շատ ուրիշները։ Ուրիշները։ Հապա ինչ, միթե կկարծես, թե քու տղատ միայն իմ ետևեն է ընկած և միայն ինձ կուզե հանել քու դեմ։ Խոսած է քեզի նոր բան։ Նորը թող։ Ինչ են դիտնամ, հիմի քանի քանիսները Կուբերտիտ մեջ լուրում ունջ իրենց պատրաստության վրա են, մարդիկ, որոնց պատվին դիպել ես, քիչ են։ Այդ մեկը իզուր է, ես կճանչնամ իմ մարդիկս։ Դու կճանչնայիր և քու տղատ, ինչով գնամ ծառայել քեզի։ Երբ այս նամակները կարդացի առաջին մեջս եղավ խոսիլ քեզի հետ։ Խոսի, երբ քու տղատ ամեն վարկյան կրնա այս բերդը շուրտան մեր գլխուն, մենք նստինք ու խոսի։ Դու իզուր ես ինձի կանչել, դու ինձի հետ չէ, որ պիտի խոսեիր, դու պիտի խոսեիր քու տղուտ հետ։ Ատիկա իր կարքով, Ատիկա իր կարքով։ Վաղուց պիտի խոսածը լայիր և կտրուկ։ Թողեցի, որ փաստ ունենամ։ Կրնամ քեզի բան մասել ու հեռանալ։ Լսեմ։ Ես քեզի խորհուրդ տվողը չեմ, բայց բավական առիթ ունեցա ճանչնալու քո տղատ։ Եվ հիմի կուգամ այն համոզումին, որ դու քո տղան հաղթել չես կրնար։ Ու քանի դեռ Անիկա չի կերել քու գլուխդ, կան չէ տղատ մոտդ, ձևացրու իր երածին անտեղյակ և իշխանությունը դիր, անորը ձեռք է, կամ կիսեք ձեր մեջ, եթե կարող եք, միևնույն է, կամքով չտաս ուժով է առնելու։ Եվ վերջապես ինչ տարբերություն, մի 8-10 տարի շուտ կամ ուշ… Ան քեզանից շատ ավելի խորամանկ է, քեզանից ավելի է համառ ու անսանց, ոչ հայր կճանչնա, ոչ որդի։ Երիտասարդ է։ Այդպես է իշխան,
կամոն պիտի մեջտեղից վերանակամ դու։ Եվ քանի որ ան ոչ մի ձևով տեղի տվողը չէ, ճիշտ նույն կլինի, որ դու տեղի տաս, քանի դեռ ուշ չէ։ Վերջացուցիր։ Այո։ Կրնաս երթալ։ Կանչեցիր, որ վռնդես։ Կանչեցի, որ դեմս կենաս ու ծաղրես։ Ինչ։ Կուլակոտը նենք ու գարշելի առել է քեզի մատներ ու ծայրը, վրատ կխնդա, ես եմ ծաղրողը։ Ես կին եմ, ես ուժը կսիրեմ։ Մաքրեցեք ձեր մեջ ձեր կեղտոտ հաշիվները, ես ինչ կապ ունեմ։ Այդ մեկը իրավունք ունիս, գնա։ Ները ինձի, քեզ ունի տեր, ները, որ հոգի զսպել չգրցա, ները ինձի։ Գնա։ Հրամանքդ, քեզ ունի տեր։ Հավտար, ինչ կսես, մենք արդեն հինցանք, անցանք, այդպես կսեն մեր տղակը, մարդիկ անհամբեր են, ինչ կրնամ կնել, զավակսացըտ այդպես պիտի ուլա։ Հա ձեր ու գութեն որեն չես, Հավտար, ասոնց ինչ պիտի սես, որ նորեն մեղմասնես, արդարասնես։ Ալ խելքս բան չի կդրեր։ Թղատ, մինչև հիմա եղերը տարօրինակ և կարգի դուրս, բայց գոնե կհասկնայի իր ուզածը։ Հիմա ասի ինչ է իր երածը, ինչ է իր ուզածը, չեմ հասկնար, չեմ հասկնար։ Կա չհասկնալու, մարդը միշտ երեսիսը սեր է, որ քայլ առ քայլ պիտի հետևե ինձի։ Իտի փոխ է, իտի կանդ է, ամեն շինածս, իմ ամբողջ կյանքս, ինչ կա չհասկնալու։ Մարդը խնդասնել կուզե վրաս իմ թշնամիները, ականջ է պետք ունենալ հասկնալու համար։ Ականջ, Անիկա, իմ իշխանությունը սկուզե, իմ բերթերը սկուզե, Անիկա, Անիկա, իմ մահը սկուզե, իմ հասկացար, թե ինչ կուզե, իմ տղաս, ուրախացեք այդ էր, որտես կինը ձեզի զավակ ծնեցավ, զավակ, ձրկերս կտողան, շահի, ձրկերս կտողան, ինչպես պահեմ ես այդ թանգակին զավակը, ինչով արձատրեմ, ինչպես երախտապարբ լինեմ, ինչպես, ասե ինչպես, պետք է բացարի բան, արտակար բան, ասիք իրեն նման, իրեն արժանի, ասե ինչով արձատրեմ, որ բարգի տակ չվնամ։ Իշխան, սարը մտացենք և սարը լինենք, եթե կուզես արդարը լավ։ Սարը լինենք և սարը մտացենք, իշխան։ Եցիր,
Եթիր, բացա հեղկերը։ Պատուհանը բանամ։ Պատուհանը։ Հա, բաց պատուհանը։ Բայց ծուրդին։ Բաց պատուհանը, թե չէ, կկտրի շունչս։ Թե չէ կխեղտվիմ։ Կմրսինք, կմրսինք։ Բաց պատուհանը, թե չէ կխեղտվիմ, կսեմ քեզի, կկտրի շունչս։ Ես եմ ինձ կսես, սարը, սարը, բետ այդքան կմրսիս կրնասերանա։ Ձյա մարաս, լավ է, այսպես, այսպես, ինձ կանչել մուտ է, ինչ դավեջ եմ խավար, ձյուն անգամ, Սև է հակեր! Իսկ վարը, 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 իսկ վարը, որ կատաղը գետնան կամ պարնը կարջեր, իր ձայնը, որ ավելի լավ խապ է, հոնա, հոնար դամը կենյոցվի, անոնք հալկուզ են խապել, անոնք հալկուզ են թակարդը ձեկ են, ույեն սուր-սուր ծայրը Իշխանի ժառանգ են, իշխանի ժառանգ, ժառանգելու ծարավի, ու անհամբեր ժառանգության։ Այ, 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 հոն, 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 վարը, տակը, այ, մութի մեջ, սկանչելի մութի մեջ։ Իշխան այդպես մի կախվիր։ Կվախենաս, որ ինամ։ Բայց, կսխալիք բոլորդար, ես ինուղը ճամ, ինձի Վասիլ կսեն, Վասիլ իշխանը կեզ ունի, գող Վասիլ, գող, հա, լավ է, գող, թողել լագող, այս տերնեմ, տերնեմ, տերնեմ այս հողերում, այս բերթերում, այս արշխարին, հիվով է հավասար ինձի, հով, Իր ուժով իր գիրքով իր ազդածահովը, ավ! Իշխան, կեցիր, կեցիր իշխան, պատուհանը պագեր։ Այդ չէ այդքան դյուրագրգիրը լավ, լավ խորորդ կբերել լույսը, վաղարդուկանուխ։ Ինչ? Վաղարդուկանուխ։ Ինչ? Ենց ընդերես, ամբողջ տարմը կամ ինչ է վաղարդում։ Աչ, այսօր, ենց իմա, իսկ ոյն։ Այդ, այդ ինչ ուշացավ, ժային, ինչ ուշացավ։ Արդեն կանչեր ես, իզուր։ Հետ արդեն եկացը լաս, չլը հանկարծ հոտ է առեր, չլը հանկարծ իմ ասերը, չլը հանկարծ պախացը լաշային Հախավ շային, շային պախավ կսեմ կեզի, շային պետք չէ, որ պախչի, ճամպահանը մեր ամենև լավ ձիերը, անազապատանող բոլոր ճամպաները, շային պախավ կսեմ կեզի, պախավ։ Ինձ իկան չէ ես այր։ Ինկար, լավ է։ Լավ է, ում գրնաս, երդար։ Շխան, թող որ հոսմնամ։ Հայրու տղախ, խոսելիք ունինք, թող մեզի մինակ։ Թող մնամ, իշխան։ Կկանչեմ ասի, երբ որ պետք ունենամ, և մարդնես չես թողնես։ Դու լիմ անդրանիք, որդի,
սենյակ, ժառանգ։ Դու պետք է գիտնաս ամեն ինչ։ Լուր ունիմ, որ անարձապահի Թորոս իշխանը կպատրաստվի հարձակվելու մեր վրա։ Մեզի, բոլորի սուրի հուրի մատնելու, խլելու իմ այս կանտարիներու, աշխատանքով կազմացես, այս այդ դարձակ բերթերս, մեզի բոլորի զուրի ու զուրի մատնելու, ասոր ինչ կսես։ Կսեմ, որ սուտ է, սուտ ու կողներածըտ, որ արշավան կդարդարացնես։ Գախնիկ մջեք արձեմ այս բերթին մեջ շատ շատերուն համար, որ դուն ես պատրաստվողը Թորոսի վրա հարձակվելու։ Եվ ես գիտեմ, չէ որ դուն այդ ծրագիրը կորոճած երկար-երկար տարիներ։ Հիհարկ է, որ գիտես, մարդիր զավակեն ինչպես ծածկեր, մարդիր ժառանգեն ինչ ուտակցնե, թե կանի որ աճապ գիտես, գիտցիր բոլորը, չեզի կանչեր են հայտնելու համար, որ շապատեմ մկսկսի մեր արշավանքը Թորոսի վրա։ Շապատեմ, ինչու վաղցար, ինչպես է շապատեմ, բայց հիմա ինչ արշավանքի ժամանակ է, հայր, դեռ ծյուները չեն վերցել կիրճերեն, դեռ ճամփաները փակին ու վտանգավոր, գուցե սպասենք քանի մի շապատ։ Աչ, մարդիս, աչ, որպիսի արակ և դյուրին հաջողինք, պետք է որ Թորոսը ոչ ինչ կասկացի գիտես է իմի անան պատրաստ է ու բոլորով ինապահով, կարունը որ բացվի ով գիտե, լուրը կրնահասնիլ իր ականջը, ինչ կանալ որ զգուշը լանք։ Մեզ դեռ շատ է կանող, հայր, շատ է կանող, մեզ էլ է պետք ժամանակ պատրաստելու համար, գուցե համբերենք մեկ երկու շապատ։ Ինչ, բարկեզի աստված, բարկեզի աստված, սա ինչ էր աշկ է, սա ինչ էր աշկ է, որդիս սկսեր է կրվի գործեր են հասկնալ, բարկեզի աստված, սա ինչ էր աշկ է, այդպես է մանչոս, այդպես է, եթե չու միայն չու ախենայինք, որ Թորոսի գիտը հոտարն է։ Թորոսը մեր բարեկամն է, հայր, մեր դաշտակիցը, Թորոս ինչ կրնա երևակայել նման բան, այդպես դաշնակցեն ու բարեկամ ես։ Սեման չս այդպես է, բայց ինչի համար են աշխարի սիրսը դավաճանները, մատնիշները։ Չոմաս կնար, ինչ այդպես շեշտակի կնա ես աչկերոս։ Որովհետև արդիս, աշխարի սիրսը դավաճաններ կան, մատնիշներ կան, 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 ամեն տեսակարևներ կան, որ կբերնեն ու ամեն բան կգրեն Թորոսին, մեր ունեցած դիրքերը, ծրագրերը ես ինչ գիտնամ։ Ու դեմքդ ինչու փոխվեցավ։ Դեմքս իզուրը դեռ կանուխ է, դեռ մի շտապես, այս խելքս չի ասներ, քո այդ տեսակ խոսվածք են։ Սելեկու խելքետ ավելի խալոգի քու երեսիտ գունը, արդեն փախավ։ Ես ամի կպաղցնենք նաև այդ նշանավոր խելքատ։ Կճան, չնաս այս նամակները։ Այսպես է բանը։ Այո, այսպես է բանը։ Սաս, այո շատ ապսաս։ Իչպես ենք ապքոցեր կծրմանք է։ Հրծիսեղը չում են ոչ մեկ խոսք։ Ոչ իս գոնե տեղց շաժումը ներում մտրելու։ Ներում? Ինչ ներում, ինչ ներում, հայր, դու ինչ առաջալ կսխալվիս, որ կը երևակայիս հանցավոր ես բրնել։ Ապսոս, ապսոս, որ ժամանակ են շուտ նամակներիս բովանդակությունը կեզի հայտնի դարձավ, բայց ատիկա բում իրողությունը ոչ ինչի փոխեր, ոչ ինչ, իմ ասաճիղիր, պիտի ինեմ ամեն բան, որ անկարելի դեռ արշավանքը Թորոսի վրա, թող չեմ տալու, քանի դեռ շունչ կա բերանս։ Այսպես, և չես կաշվիրատ կաշիտակ երեսիսը սելու։ Դուն
մի ամբողջ երկիր դարձնել քուզի սարում ու ավեր, ու չես քաշվիր երեսիս ասելու, ես ինչի պիտի քաշվիմ քեզ ասելու ճշմարտությունը? Արդեն, ալավել արդե կարծեմ այդ տարավ խոսքերը. Ինչ իմաստ ունի քո այս ամբարջ խալելը, որու համար և մինչև երբ, անմահ չես դու, իսկ իմ ձերկը սանցավ թե չէ, ասեմ քեզ իմի կոլ է, պիտի հանձնեմ իրենց տերերում, իսկ որտեղ որ տերը չկա, գյուղացիներու ու բարեկամներու, ալ ինչ իմաստ ունի քո այս ամբարջ տանջանքն ու չարչարանք Արդեն վազներ ես, արդեն խոստացեր ես, հա, այդպես ես խոստացեր, որ կու կողմդ քաշես բոլոր տերերն ու գյուղացիները, հա, և եկեր ես կպարծենաս ինձի։ Ավե, այր, ավե, թող, թող նստեղ ու վայել է ինչ որ ունիս, քանի տարվա կյանք եմ անացել քեզ ես աշխարի սերես ես տեղ կտեսնենք, ամենայն դեպս շատ ավելի երկար քան դու կկարծես։ Ինչ է խոստացեր, տարսը քեզի։ Ինչ է խոստացեր, տարսը քեզի։ Տարսը, ինձի ալավելոր թե է կարծեմ ասի։ Ինչ է խոստացեր, տարսը, երբ հանձնես բերդս, երբ հանձնես հողերս։ Ինչ է խոստացեր, երբ հանձնես գլուխս։ Իհարկե խոստացեր է նախ այս բերդը, գուտե և հանցուրը, գուտե և ռապանը, դուն գիտենք, դուն շուն ես, դուն շուտ հասկտար, որ փոքր և որդ եմ թողնելու ամեն բան, որ կեզ ոչ շվետ բան չեմ թողնելու, ահա ուր կեկը բխի քո սև կատաղություն ունեն Բնազները սկսկայն, բաչ, բաչ, դուն իմ վարդին չես, դուն իմ վարդին չես, դուն իմ վոխեր իմ թշտան մինես, դուն զազիր վիժուկ մնես, դու հիվանդ ես հայց, ես կեզ է տարևած խոսել չեմ ուզել, որ, որ կպաղծիս, գեցիր, գեցիր, թողասում եմ, գեցիր, մեր աշինները պիտի մաքրենք, դում, ինչ գործ ունենք ուրիշների հետ, պետք է մաքրենք եվ արմատապես։ Լսեցիր չէ ինչ ասի կեզի։ Լսեցիր չէ ինչ ասի կեզի։ Դե պաշտպանե, ժղթե ինք զինքըդ եթե կրնաս։ Եթե չես կրնար, եթե չես կրնար, եթե չես կրնար, հուսատ կսնել կուզես ինձի։ Աղեք, աղեք, բայց ինձի կտավի, որ սկսել ես գործմը, որ շատ վեր է ուժեր հետ։ Գիցին այս արկանիս կումա, դեր որ կտես նվի։ Հանուկութ են, հանուկութ ես պարնալիքներդ հայց, ուշպես եր շինցում է վեդրանքներդ, ոչ կվղացնեն ու ակինձի, ոչ կշեղեն։ Հայտեսնեմ, դուրս արդեն նետեր է սուրկանատ, դուրս արդեն նետեր է սուրկանատ, հանկարստակի եղավ, Իվամ, ուրիշներում, ինչ կուսացից մե, ինչ կուսացից մե, կուսացից մի, նայե, հասում եմ, նայե հոստուրսը, ավ նայե, սայ է դավադիրներու, այր անսպաններու, մեն գամիտներու երկի ճանդան, նայե, այս, հավարյու հանդուն դիտուր, իսկ մի ուրսը, ալպակված է, նա է, նա իմ արմնովս, իմ արմնովս, գրնաս տապալ է ինձ ու ելիր, չէ որ ատիկայի երասացըտ, չէ որ ատիկայի երասացըտ, գրնաս տապալ է, անդրե, ելուրկ եք ուզես,
Ելուր կեք ուզես։ Կասկնամ կեսի հայր, բերմն եմ ուսերիտ վրա, խղջի խայքմ խրած կու կողըտ, ու դու կտեջ ասի մաս, կասկնամ, բայց կյանքը մեծ հապույրմը չի ունեցեր ինձի համար, և անոր կորուստը մեծ ծավմը չի ինձի, բայց վայ կեզի։ Այը կարտակու գրխոտ, այը կարտակու գրխոտ, թող չարերդ, շարժևոտ կերդ, շարժևոտ կերդ, եթե կու ոտ կերդ, կվարանին ինձ ես կերս չեմ բարանց, կգան կեզի օգնության, գիտեմ, չէ որ անոք չվարանեցան, եվ թույնի բաժակը մորս կյետարի։ Սուտո կսություն եղաքու, ծրոտատ, դե սուտոմնա, պատտը, մահատ, կալե, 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 թրով ասում եմ, կալե, աստուածի, կալե, սսկալի ծովերը դեմքըտ, եվ ինչ գազան նայված կունիս դու, գազան, թրով ասում եմ, այդ, այրան դու նետակը, Հրդերս գուզեիր, արկեզի հող, արկեզի բերդ, գնա աշկտ կշտանա, գնա, գնա։ Դուն նետեցիր գուզերքովըդ, դուն նետեցիր։ Դրիս բարձուն իսոս։ Mm-hmm.